Hallenthorst, ihr Wort für Volk Funzer, Amen. Es wird schon das Avetane, wie ich schon den Hauptstag und Zampe-Kartum, Karteste, wenn auch Chey-Kart hat, die Avetane, die Wurzgarra-Kellotze, Bogosi, Uchers, Nere, ihr Heid, nicht zu nehmen, wie kann ich ankommen, wo steht Kart hat, im Hauptartagrelle. Es soll mich pokrieg, und so mein Einzelzins des Partners, wo uns Astwas in ihr Koskow Einzelumer. Oder mes, es soll war Jekirretunjute, wo war nur Jekirot Kaluchne, wurde ich Hissusin, hera wiederum ein Harsanik, Hishme. Oder mit Harsanik im Jamanak, Karten, te Chorze Bajak, Giliptichame in Amen Meke. Das ist Sakan Kochmaner. Ուրեմը, առանց այդ բանը ավարտելու, առանց վերջացնելու, գինին վերջանումա։ Եվ երբ որ գինին վերջանումա, մարդիկ դարդոտում են, ոթև հարսանիքը կիսատ մնաց։ Եվ այդ հարցով խելացի բան են անում, գնում են աստվածամորն են դիմում, հիշում եք։ Աստվածամայրը ասում է մի հետաքրքիր լոզունգ, որի մասին մենք միշտ մտածում ենք, խորհում ենք, աշխատում ենք, անենք։ Աստվածամայրը ասում է Հիսուսը ձեզ ինչ ասի, աշխատեք արեք։ Եվ ինչ անում։ Հիսուսն ասում է, որ այդտեղ քարե ամաններ են եղել, երկու կամ երեք մարդ տարողությամբ, ասում է, այդ ամանները ջրով լցրեք, ինչ են անում սպասավորները, որից ցնցեց։ Ասում է, սպասավորները այդ ամանները լցրեցին բերնե բերան, լի ու լի։ Եվ ես սոսկումը պատեց ինձ, արդյոք մենք Աստծո խոսքը, Աստծո հրամանը, Աստծո կարգադրությունը, Աստծո հրահանգը այդպես կատարում ենք լի ու լի։ Ուրեմն սա շատ կարևոր մոտեցում է, երբ որ Հիսուսի բերանից դուրս եկած խոսքը մենք լի ու լի, ամբողջությամբ, կատարելությամբ կատարենք։ Տեսեք ինչ ա, ջուրը էլի, այն ժամանակ ջուրը փողով չի եղել։ Եվ այդ ջուրը լցնում են, թանկ, մեծ արժեք գինի է դառնում։ Շատ կարևոր է, որ մենք Աստծո պարտականությունները սովորենք այս աշխարի մեջ կատարել լիությամբ, կատարելությամբ, ամբողջությամբ, ոչ թե կիսատ պռատ։ Մենք դի հասկանանք, որ մենք որպես մեր ժողովրդի, հայ ժողովրդի զավակներ, մենք կիսատ պռատ մարդիկ ենք, մենք կոգևորվենք, մի լավ բան կանենք, մի քիչ հետո կմոռանանք։ Լսենց ենք հիմա, մենք էլ լսենց ենք, բայց մենք պետք է դաստիարակենք մեզ, Քրիստոսի զորությունով պիտի դաստիարակենք, մենք պիտի փոխվենք Աստծո զորությունով, Սուրբ Հոգի Աստծով պիտի փոխվենք, որպեսզի կարողանանք բարի գործերի մեջ հարատևել, անընդհատ նույնը կատարել, որովհետև երկնային վարձքը շատ մեծ է լինելու մեր ամենքիս։ Ես կուզեմ, որ ես նախաբանը մեր սրտերի մեջ տպի Աստված, որպեսի չլինի կիսատ պռատ գործեր անենք, բայց մենք Աստծո խոսքը, Հիսուսի բերանից դուրս եկած խոսքը գրեթե ամենուր կարդում ենք, մեր հավատացյալներին առաջ մենք կանգնացնում, հարցնում ենք, ինչ ա կարդացե, ոնց ա կարդացե, որտեղից ա կարդացե, այդ կարդացածը իրան ինչ ա տվե, միգուցե այդ ժամանակները էլի հետ դառնան, բայց կարդացինք այդ խոսքը, այդ Աստծո խոսքն է, որտեղ այդ գրքի անունը Աստվածաշունչ է, եւ այդ Աստվածաշնչի պատվիրանները, պատգամները, ներգործուն զորությունները, ինչպես ենք մենք կիրառում ես կյանքի մեջ, նրանք լսելով Հիսուսի հրամանը,
այդ կարասիները լցրեցին Բերնեբեան, լիուլի, նրանք պատվերը ամբողջությամբ կատարեցին, կարային ասեն, ինչ ա, մի դույլ էլ քիչ կլցնեմ, ոնց որ այսօրվա մարդիկ են ասում։ Այսօր շատ հետաքրքիր մի հատ նյութ պիտի կարդանք, չգիտեմ ինչքան կարող ենք, ինչքանով կարող ենք այդ նյութը յուրացնել, սա էլ երևի ինձնից ու ձեզնից է կախված, Տերը թող մեզ առաջնորդի։ Այսօրվա եկեղեցու նյութն է Տիմոթեոսի ուղերձը, առաջի ուղերձը Տիմոթեոսի, հենց առաջի տնից, հանունհոր և որդվոյ ոգվույն Սրբու ամեն։ Պողոս Հիսուս Քրիստոսի առաքյալ մեր փրկիչ Աստծո և մեր հույսը եղող Քրիստոս Հիսուսի հրամանով, Տիմոթեոսին հավատքով իմ հարազատ որդուս շնորհք, ողորմություն, խաղաղություն Աստծուց մեր հորից և Քրիստոս Հիսուս մեր Տիրոջից. Ինչպես քեզ աղաչեցի Եփեսոս մնալ, երբ ես Մակեդոնիա կգնայի, որ պատվիրես մեկ քանիսներին օտար ուսմունք չսովորեցնել, չնայել առասպելների ազգահամալների, որոնք վերջ չունեն, որոնք ավելի վեճեր էլ կպատճառեն, քան թե Աստծո հաճելի շինությունը, որ լինում է հավատով, իսկ պատվիրանի գլուխը սերն է սուրբ սրտով, բարի խճմտանքով, անկեղծ հավատքով, որոնցից խոտորվելով ոմանք փուչ խոսքերի ետևից գնացին, օրենքների վարդապետ լինել են ուզում, բայց չեն հասկանում ինչ խոսում են, ոչ էլ այն բաները, որոնց վրա պնդում են։ Արդ գիտենք, թե օրենքը լավ բան է, եթե մեկը օրինավոր կերպով գործադրելու լինի, բայց թող այս իմանա, թե արդարների համար չէ օրենքը, հապա անօրենների, անհնազանդների, անբարիշտների, մեղավորների, անսուրբների, պիղծերի, հայր ու մայր զարնողների ու մարդասպանների և այլն։ Ու տենում ենք, ինչ հետաքրքիր մի հատ բան աչքիս խփեց և զարմացա։ Ուրեմն Պողոսը ամեն թղթի մեջ այս բարևը գրում է. Ես Հիսուս Քրիստոսի առաքյալն եմ, մեր փրկիչ Աստծով, մեր հույսը եղով Հիսուս Քրիստոսի հրամանով, Տիմոթեոսին հավատքով իմ հարազատ որդուս շնորհք, ողորմություն ու խաղաղություն։ Ամեն ուղերձի մեջ ասում է շնորհք և խաղաղություն, բայց Տիմոթեոսին և Տիտոսին գրած նամակների մեջ կամ ուղերձների մեջ այս ողորմություն բառն է լախառնում։ Ես չգիտեմ, դուք ոնց եք պատկերացնում, ես մտածում եմ, որ մեր հայրերը, երբ որ կարդացել են, տեսել են, ընդ եկա, ընդ չկա, մտածել են, որ անպայման պատի Տեր ողորմյան երգեն։ Մենք մի հատ եղբայր ունեինք, տարիքով եղբայր էր, ջղայնանում էր, ասում էր, մի ասեք Տեր ողորմյան, Տերը արդեն ողորմացել է, հա, Տերը ողորմացել է, բայց մենք պատի ողորմությունը խնդրենք։ Սրանք շատ կարևոր հարցեր են, և այսօր կաշխատենք մի քանի բար խոսենք այս ողորմության մասին։ Շնորհքը Աստծո կատարած գործն է, Աստծո շնորհը Հիսուս Քրիստոսն է, Աստված ինքան սիրեց աշխարհը, իր միածին որդին դրեց, որպեսզի ամեն նրան հավատացողը չկորի, հապա հավիտենական կյանք ունենա։ Մարդը իր փրկության համար ոչ մի բան չի կարող անել, Աստված արել է, և այդ Աստծո արածը ընդունելը կոչվում է շնորհի տնտեսություն, շնորհ։ Խաղաղությունը արդեն մենք գիտենք, խաղաղությունը անբացատրելի մի բան է։ Երբ որ մենք Աստծոն ընդունում ենք մեր սրտի մեջ, մեր սիրտը հանգստանում է, անկախ աղքատ ենք թե հարուստ, անկախ նրանից հիվանդ ենք թե առողջ, անկախ նրանից բոյով ենք թե կարճ, նիհար ենք թե չաղ, Աստծո խաղաղությունը ամեն մտքից ու խոսքից վեր եղող խաղաղությունը գալիս է մեր սրտերի մեջ, և մենք առաջի անգամ այդտեղ կարողանում ենք ընկալել, ըմբռնել, հասկանալ, պատկերացնել, ինչ է Աստծո խաղաղությունը։ Եվ առաքյալը ասում է, դա մտքից վեր է, այսինքն չես կարա բացատրես, բայց դու կարող ես
վայելել։ Ինչա ողորմությունը։ Աստված երբեմն թե հավատացյալներին, թե անհավատներին ողորմության շնորք է երկարում, բազուկա երկարում։ Աստված ողորմությունը անում մարդկանց։ Եվ այս ողորմությունը կարալնի տարբեր տեսակի ֆիզիկական բժշկություններ, նյութական կարիքների բավարարում, շատ նեղ իրավիճակներից դուրս բերում, սա Աստծո ողորմությունն է։ Եվ այդ քրքիրը, որ ես Տիմոթեոսին եւ Տիտոսին գրած ուղերձների ես ողջույնի մեջ Պողոսը, որ մնացած տեղերը ամեն անգամ կրկնում եմ, ասում էր շնորհք եւ խաղաղություն ձեզ, ըստեղ ավելացնում է նաեւ ողորմությունը։ Ուզում ենք այսօր տեսնենք, թե ինչ է ողորմությունը։ Աստծո սիրող ողորմությունը, սա ներգործող մի զորություն է։ Մեր մեջ ներգործող մի զորություն։ Հետաքրքիրն ի՞նչ է, որ ես բաներ կա, որ չեմ կարա փոխեմ, բայց սրտիս մեջ այդ զորության ի հայտ գալով ես կարող եմ փոխվել։ Հենց դու փոխվես, աշխարհը կփոխվի։ Այսօր Հայաստանը, ես ձեզ հավատացնում եմ, 100 միլիարդ դոլար էլ տակ ես երկրին, 100 միլիարդը կուտեն։ Կապ չունի։ Մեր կարիքը փողը չի, մեր կարիքը Աստվածը, որ գա մեզ փոխի եւ մեզ քրիստոնյաներից փոխի։ Երբ որ քրիստոնյաները փոխվեն, երկիրը աղ կունենա, համ կունենա, երկիրը լույս կունենա, այս խավար աշխարհը կսկսի լուսավորվել։ Ուրեմն մենք ոչ թե նորությունների կամ տարբեր տեսակի բաների մեջ փնտրենք Աստծո սիրո, ողորմության եւ խաղաղության նշանները, հապա մեր մեջ, որ մենք փոխվենք, մենք կերպարանա փոխվենք եւ Աստծո թակավորությանը հաղորդ լինենք։ Օրինակ, մեզից ոչ մեկին չեն տարեկցի այդ կրկեսի այդ արենան, առյուծները բաց թողեն, տենան մենք ոնց ենք, լացում ենք, դիմանում ենք, թե Հիսուսը ուրանում ենք։ Բայց նախնի եկեղեցին այդպես էին անում։ Մարդիկ գիտեին, որ իրանք հավատան, իրանց այդպես էին անում եւ կանգնում էին ու երգում էին. «Փառք ի բարձունս Աստծո, երկրի վրա խաղաղություն, մարդկանց մեջ հաճություն»։ Եվ այս երգի ժամանակ առյուծները նրանց ուտում էին։ Ի՞նչ ներհետաքրքիր, որ թվում էր կայսրերը մտածում էին, թագավորները եւ իշխանները մտածում էին, որ այդպես անելով քրիստոնեության քոքը կտան, բայց մարդիկ նայում էին, այ մարդը ասում էին, բա ես մեռնելուց ասենց երջանիկ չեմ կարալնեմ։ Ուրեմն նեղությունների ժամանակ Աստծո արարչական ողորմությունը իր ներգործող ուժով, զորությունով ներգործում էր քրիստոնյաների մեջ, եւ այդ նեղությունների ժամանակ նրանք կարողանում էին Աստծուն փառք տալ։ Հետաքրքիրը, ամենահետաքրքիր վկայությունները այս Դավթի սաղմոսների մեջ էին։ Ես ուզեցի մի քանի հատ կարդանք Աստծո փառքի համար։ Եվ ես հետաքրքիր մի տարօրինակ բան կա։ Դավիթը ինչ ասում 43-րդ սաղմոսի մեջ։ Տեր ասում է, քո գթությունը ինձնից մի հեռացրու, քո ողորմությունը ու ճշմարտությունը ամեն ժամանակ թող գան ու ինձ պաշտպանեն։ Ես այդ ջեմային կտես վթարի տակ են ընկել, երևի ոմանք կհիշեն, թե չէ, ավետարանչության ժամանակ մեր Նիվա ավտոմեքենա շուռ եկավ, հրաշքով ծորը չգնացին եւ բավականին այտենց վնասվածք ստացան, ինքը
Ջեմակույրը 3 տեղից ողնաշարի գլուխներին գլխի ահագին տեղերից այդպես ցնցումներ ստացավ։ Բայց ես մի հատ բան ուզում եմ ցեզ պատմեմ։ Այդ ժամանակ այդպես դրանից շատ առաջ էր տեղ են գնում։ Այս սահմոսի բանից եմ ուզում պատմեմ, դեպքից իրական իմ հետ եղել։ Ուրեմն ասենց գնում ենք, մեկ էլ ես տեսա, ուշադիր լսի բառերը, ես տեսա Աստծո ողորմությունն ու գթությունը այլևս մեր հետ չէր։ Երազ ավտոմեքենա էր, լիքը մարդային մեջը, այսպես գործիքներով տեղ ենք գնում։ Ես ասացի, Աստված ողորմի մեզ։ Ես տեսա, որ իրա ողորմությունը, գթությունը մեր ողքերը չի բռնում, նրա պահպանությունը այլևս չկա, եւ ես ավտոն վթարի ենթարկվեց։ Փառք Աստծո, շատ թեթև բան եղավ։ Վերջը, հետաքրքիր ուրիշ բան էր, որ ես տեսա, երևի թե Դավիթ թագավորը տեսել էր այդ ողորմությունը, գթությունը, իրան չպահպանելու իմաստը, եւ աղոթքի մեջ 43-րդ սաղմոսի մեջ ասում էր, Տեր Աստված, այդ գթությունը, այդ ողորմությունը թող միշտ իմ հետ լինի։ Կարողա դուք ինձնից լավ օրինակներ եք իմանաք, բայց դա իհարկե կարևոր չի։ Ուրիշ մի տեղ, հետաքրքիր տեղ կարդամ, Դավիթը շատ հետաքրքիր եզրահանգումներ էր անում։ Ողորմիր ինձ, ով Աստված, ողորմիր ինձ, որովհետև իմ անձը քեզ է հուսացել, թևերի հովանավորությանը պիտի ապավինեմ, մինչև որ թշվառությունները անցնեն, բարձրյալ Աստծոն պիտի աղաղակեմ, իմ բարերար Աստծուց, երկնքից պիտի ղրկի ու փրկի ինձ, ու ինձ կուլտվող ուսողները պիտի նախատի, Աստված պիտի ուղարկի իր ողորմությունը, ճշմարտությունը իմ անձս առյուծների մեջ է, բոց փչող մարդկանց որդիների մեջ։ Որ մի հատ նայեք, այս թագավոր մարդը, Դավիթը, ուժեղ մարդը, իր այդ տարածաշրջանում, ես չէի ասի աշխարհում, բայց այդ տարածաշրջանում այդպես ուժեղ մարդ չկա։ Սավուղին պատմելուց ասում է քո ծառան, յանի ինքը էլի, ասում առյուծել եմ սպանել, արջը, մեկից մեկ։ Նույնիսկ առյուծի հետևից ընկելը, ոչխարին ազատելը, առյուծը իր վրա չի արձակվել, առյուծն ասել աղբեր, ես գառուկը իմնա, տանում եմ, էլի, ընկելը հետևից դմփծրե, ջարդրտե, գառանը ազատելը, էսա հովիվը։ Հիմա ես մարդուն նայի ինչ է սպանում, ինձ կուլտալ ուզողները, ուրեմն կողքը մարդիկ կան, թագավոր է, հարուստ է, զորք ունի, թիկնապահներ ունի, առաջ թիկնապահները սենց չեն եղել, կոչվելա թիկնազոր, չէ, զորքը եղել, տես ինչ ասում, բոց իմ անձը առյուծների մեջ է, չորս կողմը մարդ առյուծները շրջապատել են, սրանք կրակ է բոցա դուրս գալի ասման նրանց բերաններից, հոշոտող մարդից են, նրանց ատամները նիզակ ու նետ են, նրանց լեզուները սրած թրեր են։ Դու գիտեք ինչ բանա լեզուն, լեզուն շատ, Հակոբոս առաքյալն ասում է, շատ ուժեղ բանա, մարդու սրտերը կարա կոտրտի, մարդու սիրտը կարա փշրի, մարդուն տակնում վրա կանի մեր անողորմ խոսակցությունները, լեզվակռիվները եւ այլն։ Ուրեմն այստեղ Դավիթը ինչ ասում, ընդե ասում էր, քո ողորմությունը ինձնից մի հեռացրու, ըստել ասում է, Աստված ուղարկում է իր ողորմությունը ու ճշմարտությունը։ Դու մի մտածի, որ ամեն օր քեզ սենց քարոզներ պտի լսես, այս քարոզները կտարվելու են, կչանալու են, փոխվելու են, մենք պտի կարողանանք այս պահը, պատեղ պահը օգտագործենք մեր փոփոխության, մեր նորոգության,
մեր աստվածային կերպարը մեր մեջ կերտելու համար Տերը թող ինքը մեզ առաջնորդի։ Մինչև հիմնական սաղմոսը, որ բոլորս համարի անգիր գիտենք, ուզում եմ 86-րդ սաղմոսն էլ կարդամ, որպեսի աստծու ողորմությունը ստանա, Դավիթ թագավորը մի հետաքրքիր բան էր սովորել. Իմ բոլոր սրտով քեզ պիտի գովեմ, ով Տեր իմ Աստված։ Մենք երբեմն մեր աղոթքի ժամին պետք է նստենք ու մտածենք, ինչի համար Աստծուն փառք չենք տվել։ Դու պետք է, երբ որ Աստծո հետ առանձին ես նստես մտածես, այն ինչի համար Աստծուն փառք չես տվել։ Օրինակ, ես Աստծուն փառք եմ տվել, որ այսօր այսքան եկեղեցի կա, մենք ամենամոտ տեղերը կարող ենք գնալ հաղորդություն ստանալ, փառք Աստծո։ Առաջ ավետարանը արտագրում էինք, որ ունենանք այսօր լիքը տեսակ-տեսակ ավետարաններ են վաճառում, նույնիսկ մարդիկ շատ էլ քիչ են առնում, լիքը աստվածաշնչեր կա, փառք Աստծո։ Եվ մենք պիտի հասկանանք, որ Աստված մեզ այնքան մեր միտքը բացել է, եւ կարող ենք Աստծո խոսքը հասկանանք, սրա համար է պիտի Աստծո փառքը։ Հովհաննես Թումանյանը ինչ էր ասում, ասում է, ամեն անգամ, որ քո տվածից մի բան տանում ես, նոր եմ հասկանում, թե ինչքան բան ունեմ ես։ Հետաքրքիրը, ուրեմն Աստված է տալիս այս բաները, եւ մենք պիտի ամեն բանի համար ամեն ժամանակ Աստծուն փառք տանք մեր Տեր Հիսուս Քրիստոսի զորությունով եւ ձեռքով։ Քո, հա, ուրեմն առաջ պետք է գովի Աստծուն։ Հավիտյան պիտի փառավորեմ քո Սուրբ Անունը։ Մենք անընդհատ պետք է Աստծուն փառք տանք, որովհետեւ իր Որդու Հիսուս Քրիստոսի արյունով մեզ գնեց, մենք Համիտենական Աստծո արյան գինն ենք, եւ այս թագավորության պատվավոր մասնակիցները, որի համար մենք շարունակ պիտի փառք տանք։ Բայց մի բան էլ կա, որի համար ինքը ուզում էր փառք տար։ 86-րդ սաղմոսն է. «Քո ողորմությունդ մեծ եղավ իմ վրա, դու փրկեցիր իմ անձս խորունք դժոխքից»։ Մեկ երբեմն, գիտես ինչ, ես մի հատ ընկեր ունեի, էդի գնում գալի սենց էր անում, ասում էր, այդ դժոխքը մի քանի տարի լինելույա, հետո վերջանա։ Ասեցի, ասենք, թե մի քանի տարի լինելույա, վերջանա, որտեղից գիտես։ Ասեց, ինձ ընտեց հատ թվը։ Ասի, բայց դժոխքը դու չես սարքել, որ քեզ թվը, Աստվածը սարքել։ Աստված սարքել է Սատանայի, նրա թիմակիցների համար, բայց քեզ ուզում մի քանի տարի տառապես, ավելի լավ չի, մի հատ անկեղծ մեղա ասես, այդ դժոխքում չտառապես։ Այստեղ համոզվում էր, գնում գալի մի քանի շաբաթ հետո նույնը կրկնում էր, կրկնում, եւ ես մի հատ բան հասկացա, ինքը չի ուզում այդ մեղան անկեղծ ասի, չի ուզում Աստծո այդ հաշտվի։ Եթե Աստծո ձրի շնորը չես ընդունում, իրա ողորմությունն էլ դանդաղ քեզից հետ է քաշվում։ Բայց ստեղ ինչ ասում, փառք քեզ Տեր, որ քո ողորմությունը մեծ, շատ մեծ եղավ իմ վրա, որտեղ խորունք դժոխքից դու ինձ հանեցիր։ Ամբարտավան մարդիկ իմ դեմ ելան, խումբ-խումբ բռնավորներ իմ անձս փտրեցին, քեզ իրենց առջև չդրեցին։ Ուրեմն երկու տեսակ մարդիկ հարձակվեցին այս Դավիթի վրա։ Առաջի տեսակ մարդիկ, սրանք ամբարտավան լկտի մարդիկ էին, որոնք հարձակվել էին, որպեսի սրան կուլ տան, հում-հում ուտեն։ Երկրորդ տեսակի մարդիկ խումբ էին կազմել, միություն էին կազմել, եւ այս միությունով էին հարցակում այս մարդու դեմ։ Դու, Տեր Աստված, գթած ես ու ողորմած,
համբերատար ես ողորմությունով, ճշմարտությունով լեցուն, նայիր ինձ ու ողորմիր ինձ։ Ուրեմն Աստծո խոսքն է ասում, որ մենք շարունակ հարատև ողորմություն պետք է գտնենք Աստծուց։ Սա շատ էական ու կարևոր բան է մեր քրիստոնեական կյանքի մեջ։ Քո զորությունը տուր քո ծառայիդ և քո աղախնիդ որդուն փրկիր։ Ուրեմն երկու տեսակ զորություն էր ուզում, որ Աստված իջացներ այդ զորությունը, նախ իրեն պահեր, երկրորդը իրեն զորություն տար, որ այս փրկության գործը ինչ որ հնարավոր էր երկրի վրա ինքը կատարեր, այսինքն իմաստություն տար։ Շատ մենք որպեսի չմտածենք, մենակ Դավիթն է խոսել ողորմության բանի մասին, հələ տենանք մեկ էլ ասենք Պողոս առաքյալը, կարանք ուրիշ տեղերից էլ կարդանք, մի քանի տեղ դուրս եմ գրել, որ նայենք իրար հետ։ Օրհնյալ է Աստված, ասում է Պետրոս առաքյալը, օրհնյալ է Աստված մեր Տեր Հիսուս Քրիստոսի Հայրը, որ իր առատ ողորմությամբ մեզ նորեց ծնեց կենդանի հույսի համար, Հիսուս Քրիստոսի մեռելների ցարություն առնելով։ Ուրեմն Աստված ողորմություն երկարեց մեզ, որ մենք կարողացանք քրիստոնյա դառնանք։ Առաջի Պետրոս, առաջի գլուխ, երրորդ տուն։ Ուրեմն Աստված հատուկ ողորմություն արեց։ Եվ առաքյալ ասում է, կողքերդ նայեք, ձեզնից ինչքան հարուստներ, ձեզնից ինչքան գեղեցիկ մարդիկ, ինչքան պաշտոնով մարդիկ այսօր դժոխքի ճանապարհն են բռնում, ուղղակի Աստված ողորմություն արեց, որ մենք վերստին ծնունդ ստացանք, իր արյունով գնվեցինք, իր փառքի ճոխությունը մեր վրա հագանք։ Շատ հետաքրքիր է այս առաքելական ընկալումը ողորմության ու շնորհքի մասին։ Եվ մենք որպես առաքելական եկեղեցու զավակներ ուղղակի հիանում ենք առաքյալների հավասարակշիռ ընկալումով։ Եվ հեթանոսները ողորմության համար Աստծուն փառապանեն, ինչպես գրված է, սրա համար ազգերի մեջ քեզ պիտի գովեմ, քու անվանը ծաղմոս պիտի երգեմ։ Ուրեմն Աստված հատուկ տեսակ մեզ հեթանոսներից ողորմություն արեց, որպեսի միշտ գովենք, փառավորենք իր սուրբ անունը։ Դրա համար մենք Աստծո մոտ միշտ ողորմություն խնդրողի նմապտիլ ենք։ Օրինակ իստրում աստես դահլիճում նստածներս հարուստ թե աղքատ, բոլորս էլ ողորմություն տվել ենք։ Կարող ես չենք էլ հիշում, ում ենք տվել, երբ ենք տվել, ինչքան ենք տվել։ Նախ հետ մեր համար է լավ, որ մուրանում ենք, որտեղ շատ կարա ենք տայինք, քիչ ենք տվել։ Բայց Աստված ինչ է ասում։ Աստված ասում է, դու մինչև 1000 սերունդ ողորմություն անող Աստված ես։ Մի հատ տեղ էլ կա, տարօրինակ տեղը, ասում է, ով տեր, հռոմեացի 5-րդ գլուխն է, որ կարդացինք, ասում է, ով տեր, դու ում ուզում ողորմում ես, ում ուզում չես ողորմում։ Աստված ինչ ուզում անում է, ինչ ես ասում։ Մենք սսկվենք շատ տեղեր, շատ լավ է, մեր դատողություններում լկտի և ամբարտավան խոսքեր չլնի, հապա Աստծո ողորմությանը հուսանք ու ինքը մեզ պիտի ազատի։ Եվ այսօրվա քարոզը պիտի ամփոփենք ամենահայտնի ողորմության սաղմոսով, որ 51-րդ անունը ունի, 51 համարը ունի, 51-րդն է սաղմոսների գրքում։ Մի աղոտք ներողություն խնդրելու համար, ողորմիր ինձ, ով Աստված, քո ողորմությանը համեմատ, քո առատգթության համեմատ իմ հանցանքները ջնջի, իմ անօրենությունները լվա,
իմ մեղքերը սրբի։ Ուրեմն երեք բան է անում Դավիթը խնդրում. Ջնջի։ Հիշում եք այն մարդը, որ գնում է, ասում է, ինչքան ալյուր պարտք ունես։ 100։ Ասում է, գիրդ առ, ջնջի, ըստեղ գրի 80։ Ուրեմն բաներ կա, որ Աստված ջնջում է։ Հլը հիշենք ջնջելը, ովը ջնջում է, բայց երկրորդ փուլը նայենք. Իմ անօրենություններիցս ինձ լվա։ Ուրեմն բաներ կա մեր մեջի անօրեն մեքենան միշտ արտադրում է, սրանք ջնջելով չի լի, պատի լվացվես։ Օրինակ, ես բաղնիք եմ գնացել, լողացել եմ, դա չի նշանակում, որ ես չպիտի լվացեմ, ձեռներս եմ կեղտոտում, ոտքերս եմ կեղտոտում, տարբեր բաներ ալնում, նաունանդ մեր ծառերի տակ, որ մանենք գալի, գլխներիս ամեն տեսակ կենդանիներ են թափում։ Այսինքն, եթե այդ մեջից բաներ են դուրս գալի, սրանց համար մենք պիտի լվացվենք շարունակ։ Իմ մեղքերս, մեղքս, իմ մեղքս սրբիր։ Սրբելն է, ինչով է տարբերվում լվացվելուց։ Երբ որ դուք ինչ-որ աման բան եք լվանում, ես վերջես, ես ահագին փորձառություն ունեց աման լվալու, ճիշտ է, մեր ջեմայի քուրն է, էլի դրա վարպետ է, ալյումինի ամանները նենց անում, ոնց որ փայլի, ես ինչ-որ բաներ է, ես տանումա դուրսը, ավազա ցեխա մեխա, դրանցով կսում փայլացնում է, ես ատենց չեմ կարեմ։ Բայց հայտնի բանն է, որ լվացք, որ անում ես, մեջը բաներ կա, չի դուրս գալի։ Վարյանդ չկա։ Հայերեն լաքա են ասում, բից են ասում, չգիտեմ ինչ են ասում։ Եվ մեզնից ամեն մեկը սիրելն էր, ունի բնավորության գեշ գծեր, հա մեղագաս չպտի անցնի, հա խնդրես չպտի լվացվի, սրանք պտի սրբվի, սրանք պտի քրտնաջան կյանքով, անդադար Աստծո ողորմությունը շնորհքը խնդրելով, Աստծո զորությունը ուժը ստանալով կարողանանք մենք փոխենք այս բաները։ Արյունը սրբում է, բայց մեր գեշ բնավորությունը մնում է, դրա դեմ դու չես կարա մի հատ թրշտաս է թարցնուցվի, դու դրա դեմ պետի պայքարես, գիշեր ցերեք աղոթքով, խնդրանքով, շատ օրինակ հայտնի բանը, օրինակ երբ որ մենք դարձենք գալի, մեր շատ բնավորության վատ գծեր ոչնչանում են, չէ, բայց շատ բաներ մնում են, որ մենք պետի հոգևոր կյանքը ապրելով, խնդրելով, աղաչելով կարողանանք Աստծո ողորմությանը հուսալով կարողանանք հաղթահարել մինչև Քրիստոսին մեր միանալը։ Տեսեք ինչ ասում է սրբելու համար մեղքս։ Երրորդ տունը, ես ճանաչում եմ հանցանքները, իմ մեղքս միշտ իմ առջևս է։ Եվ չի ասում, ինձ ֆրացրեցին, ինձ խապեցին մեղք գործելու, ինձ դրթեցին, բրթեցին, կցեցին փոսը, միայն քոտեմ մեղք գործեցի, քո աչքերը առջև չարություն արի, որպեսի դու արդար լինես խոսքերիդ մեջ, անարատ լինես դատաստաններիդ մեջ, ողորմիր ինձ, ով Աստված, քո ողորմության համեմատ, քո առատ գթության համեմատ չնջի իմ հանցանքները։ Ուրեմն Աստվածային ես սերը, ողորմություն ու գթությունը ինչ-որ տարօրինակ ձևով Աստծո շնորհով ողորմության համեմատ հասնում է մեզ, որպեսի մեզ զորացնի, որպեսի Աստծո քաջ զինվորներ լինենք, սրբված, մաքրված, ջնջված մեր մեղքերը կարողանանք
բաց ճակատով կանգնել, օրհնել, գովել, փառավորել Աստծուն եւ բնավ չմոռանալ, որ ամեն բանի համար ամեն ժամանակ Աստծուն փառք տանք։ Տերը թող ամենքից օրհնի իր ողորմությունը երկարացնելով, ամեն։